համոզումով եմ, որ Հայաստան գուզեի գալ, Հայաստան գուզեի ապրիլ, գուզեի հոսպնագիլ, կյանքս հոս շարունակել, բայց անընդհատ կմտածեի, որ ինչ պիտի դնեմ, ինչ պիտի աշխատեմ, ինչպես կյանքս պիտի ապահովեմ եւ այդպիսով դարիները անցան, հոն Ամերիկա աշխատելով, Թրամ կոմթիզելով եւ օր մարտնցա որ դեսա 16 տարի է Հայաստան չեմ եկած։ Պատերազմի նախորդ օրը հանդիպա գնգաս, միասին քացինք Գութանի փառատոնը մի հատ խումբով։ Արամ Մանուկյանի արձանիկով, այն մեքենայով ու այն խմբի հետ, որ մենք պետք է գնանք, այդտեղ հանդիպեցի Շանթին, ես հագել էի Նժդեհի շապիկը, ինքն էլ Ամերիկայից գալուց առաջ շատ է սիրում նկարել եւ յուղաներկով այդպես Նժդեհի նկար ուներ, ճիշտ այն նկարը, որ իմ շապիկի վրա էր, տեսավ ու միանգամից այդպես արձագանքեց։ Այդպես եղավ, որ իրարու ծանոթացանք, այդքես հետո սեպտեմբեր 27 եւ մեր բոլորին կյանքերը բավականաչափ փոխվեցան։ Ես ոմա էի գնում, որպեսզի բուժօգնություն եւ այլն, ինչը որ կարող եմ իմ օգնությունը, աջակցությունը բերեմ զինվորներին եւ այլն։ Այդպես ինքն էլ միշտ Արցախ էր, հետո վերադարձավ եւ պատերազմի օրերին արդեն գրեթե միշտ իրար հետ էինք։ Ես ամեն պահ, ամեն վայրկյան փորձում էի իր կողքը լինեի եւ ինչա որ կարող էի օգնել։ Երկրորդ օրը կամ երրորդ օրը պատերազմին քնաբարգերով, կերակուրով, սննդով, տարբեր բաներով քացինք Աղավնոք յուղ, հոնդեղը տեսանք, որ այդ որ հադրութի մեջ պատերազմեն ետ կքաշվի հարավային ճանապարհը բոլորը գանցին Աղավնոյեն եւ հոն թբրոց կար դուներ կային ատ որ փախստական էր եւ այսինքն ընտանիք մեկը չուներ Հայաստանի մեջ իրենց ասինք որ քյուղը մնացեք, ցեզի համար սնունդ կա, քնապար կա, տեղ կա, բան այդպես մի քիչ սպաղվեցանք երկրորդ օրը որ հոն է այսինքն պատերազմի 4-րդ օրը գլա որոշեցինք որ շատ ալյուր առնենք, որտեղ չես գիտեր ճանապարհը կխփեն, կորիսի հետ կապը կգորի, ալյուր առնենք եւ սնունդը շատ ավելի շատացնենք, պահեստավորենք։ Ընտանիքներուն ալատ որ եկած էին հադրութեն կամ ուրիշ տեղերը, իրենց տարբեր տուներու մեջ ուր որ փեջ կար, բան կար, կորձի տրինք որ լավաշ թխեն։ Հետո զինվորականները մեզի մոտեցան, փանագեն մոտեցան, իրենք խնդրեցին, եթե մենք կրնանք իրենց լավաշ հասցնել։ Երկու շաբաթ էր պատերազմը սկսած էր եւ իդ Երևան եկած էի որ ապրանք առնեմ եւ տանիմ թեպի Արցախ մեկը զանգեց խնդրեց որ սմարտը կա գուզեք որ իդ Արցախ երթալ ընտանիքը փերավ Երևան հիմա գուզեք որ իդ երթալ Արցախ կարա քո հետ երթալ ասի լավ շատ լավ ասավ ինձ Ստեփանագերտ հասցուր ոչինչ լավ Ստեփանագերտ հասցանք ինքսավ լավ թեպի Մարտակերտ ինձ կհասցնես մեր քյուղը ինչ պիտանես ծեր քյուղը դե 5-6 հոգով մեր քյուղը մի սարերը բարձրանանք անդարները որ դիվերսիաներու թեմ պաշտպանենք թիգունք են բանեն չգիտեմ ասի լավ դե ադորերուն բաներ Ատ ինչ կար այդ սպիտակ ֆոսֆորոս էին խփում, բան էին խփում, անդարները այրում էին։ Ամեն մարդ ինձ իսավ շանճան մի դանիր իրեն, թող տաքսի առնե, փողը դուր, չգիտեմ ինչ, մի հատ ուրիշ ցև թող գտնի, բայց վտանգավոր դեղ ես գնում։ Ման ասավ, չէ, 10 րոպե է։ Գնացինք, Մարտակերտ, Դրամբոնը անցանք, փանանցանք, մի ժամ անցավ, հետո վերջապես հասանք, եղբայր ուր մնաց քյուղը, ասա մի քիչ էլ, հետո որ հասանք, ասի ինձ ուր ալսե, իր քեզի կդանեի, թուն որ մասնակցած ես առաջին պատերազմին, երկրորդ պատերազմին, հիմա ընտանիքը թողած, կուզես որ սարերը բարձրանալ պաշտպանել քո քյուղը ես ուր ուզես քեզի կդանի մենակ սկիզբից ասեիր որտեվ ավտոյի մեջ բենզին չէ մնացել հետո ես չգիտեմ ուր պիտի լեցնեմ այսինքն ուրդեղները հասած էինք բայց ամեն ինչ լավ ավարտվեցավ ինքնա լավ է հիմա մարդոց հետ շփված եմ որ իրենք իսկապես հերոսներ են եւ դժբախտաբար մարդիկ կա որ ադորերուն շատ մոդիկ կապ ունեցա շատ տեսա եւ հետո պատերազմին յետ երբ որ եկած եմ Երևան եւ գնացել եմ ընտանիքներու այցելելու այդ մնացած փողով որ ապրանք այլևս չէին առնում ընտանիքներու զոհվածներու ընտանիքներու այցելելու դուն մտածեմ եւ տեսած եմ այդ մարդու նկարը իր երիտասարդ կինը 4 տարեկան 7 տարեկան երեխա ինքը թիբուգահար եղած է եւ ասմարտը զոհված է պատերազմին ընթացքին ես իրեն հանդիպել եմ Արցախի մեջ իրեն ապրանք տված եմ հետո գնացել եմ պատերազմին հետո տեսեմ որ մարդը չկա այլևս անմահացել է փոքր երեխա մնացել է շատ փոքր աշխարհ է Հայաստանը եւ այդպիսի բաներ եղած է որ ինձի ես այդ բաները տեսնելով քիտնալով
իրենց սողողությունը տեսնելով այդ փոքր երեխաները, այդ միայնակ մայրը, ես ինչպես կրնամ եդերթալ իմ նորմալ կյանքս ապրել, բարձ 9-5 աշխատել, դուն գնալ, կինո դիտել, ֆիլմ դիտել, չեմ կրնար, պետք է ամեն ինչ փորձեմ անել, որ աս երգիրը, մեր հայրենիքը, այդ որ շատ մարդիկ տարբեր ցևերով, տարբեր աստիճաններով զոհություն ըրացեն եւ ոմանք իրենց կյանքը տված են, ես իրենց հիշատակը հարգեմ եւ ես իմ կարելիս ունեմ։ Այս խոսքը ես Նժդեհի բառերով պիտի ասեմ մեր չամուսնացած տղաներին, ուշադիր լսեք ու այդ Նժդեհի պատգամը, որ ձեզ ասում, լավ պահեք։ Ասում է կյանքի ընկեր ընտրեք կանայք, որոնց կաթը արյուն լիներ, որոնց ծնունդը հերոս եւ վրիժակ։ Թեկտեմբերին ի վեր արդեն գայցել էինք շատ, գերտանք Արցախ տարբեր տեղեր կշրջեինք, Մարդունին մեզի քիչ շատ դպավորեց, շատ լավ դպավորեց, ոչ թե ստորաթասելով ուրիշ տեղեր կամ Մարդունին քերաթասելով, բայց հոնդեղի հայրենասիրությունը, մարդոց նվիրումի տեսակը մի քիչ տարբեր եկավ մեզի, որովհետև ուրիշ տեղեր, երբ որ այցել էինք կամ ասենք բարեգործական նպատակներով մոտենայինք, մարդիկ նույն ցևով չէին մոտենար խնդիրին։ Օրինակ, մենք եթե երթայինք եւ ասենք թե զոհված ընտանիքներու ցանկ կրնակ մեզի դրամատրել, իրենց աջակցություն ուզենք բերել, իրենք անպայման կշեշտեին, որ բոլորին պետք է հասնենք։ Ցար ուրիշ տեղեր չի կար, որ մարդիկ շեշտեին թե բոլորին հասնենք, այդ հավասարությունը, ամեն մարդու հանդեպ հոգադարությունը եւ այդ սերը, որ գա, հոնդեղը շատ վարագիչ սեր մը գա հայրենի հողին հանդեպ, որ խոսիս տեսնես ամեն մարդ կսե որ ինչ ալլա ես հոս կաբրիմ եւ հոսա կմեռնիմ եւ այդ համոզումն է որ մեզի համար շատ բնական էր հոնդեղը երթալը եւ հոնդեղը մենք ալ հաստատվելը Մարդունի քաղաքին մեջ ճիշտ ասած մեզի քաղաքապետարանը մի հատ տեղ դրամատրեց փոքր բնակարանը որքան ալ ուզեցինք վարձք վճարել դանդիրոջ մեզ մեփամը չընդունեց 4 ամիս հոն մնացինք փոքր բնակարան էր իսկ հիմա որտեվ մեկ հատ բալիկ մի դունենանք եւ ժամանակավոր իմ մայրս ալ մի քիչ մեհդերնիս մնա Մարինեին մայրն ալ ծնողն ալ միտքա մնա տեղափոխվեցանք մեկ հատ ուրիշ փոքր դունը հոն Մարդունի քաղաքի մեջ է այդ հույսով որ գամած քյուղերեն մեկ հատ դունը գտնենք եւ հոն կփոխադրվենք որ մշտական այսինքն մեր դունը լա եւ մենք ամեր ցերկով սարքենք մեր օջախը այսինքն Արցախում մինչև պատերազմը շատ է եղել ինձ համար էլ միշտ Արցախը սրբազան հայրենիք է եղել միշտ սիրել եմ ու միասին Մարդունի մարդիկը իրենց տեսակը շատ սիրեցինք ու շատ կապվեցինք հենց այդ շրջանի ժողովրդի հետ ու որոշեցինք որ մեր ապագա ողջ կյանքը պետք է անցկացնենք այնտեղ ու ծառայենք Արցախին շատ մքյուղեր եւ շրջաններ դարձած են առաջնակից եթե հողը գուզենք պաշտպանել մարդ պետք է ապրի այդ հողին վրա ես գիտեմ 1 հոգի եմ 2 հոգի եմ հիմա մի թարնանք 3 հոգի բայց մարդ պետք է ապրի հոն չէ թե արժեքը շատ քիչ է գա մշակութային վայրը բայց ինչ իմաստ ունի եթե եկեղեցի մը կամ վանք մը գա չգիտեմ 7-րդ թարեն բայց հոն մարդ չաղոթեր կամ չայցելեր կամ չի տեսներ Ես ամերգա ապրելով, ով եմ, որ ես պահանջեմ դեղի պետությունեն կամ կառավարությունեն եւ ասել, որ աս հողը մի հանցնեք, Սյունիքը մի հանցնեք, ագաններու քարտեզները մի հանցնեք թշնամին։ Ես չեմ գնար արդարացնել իմ պահանջս, եթե ինձ ադի չի վտանգեր, եթե ես խաղաղ երկիր մը կապրիմ, շատ հերու։ Կարծեմ ավելի արդար է ես հոսը լալով պահանջեմ, որ Հաներ ճիշտ ցևով կատարվին եւ դիվանագիտությունը ճիշտ ցևով լա որտեվ ինձի ագաստ է իմ ասկիս ագաստ է եւ իմ ընտանիքիս խենթը ադե որ գրնա հիմա հերվեն դիտել աս բոլորը եղած ադենը հայրենիքը տեսնել աս վիճակին մեջ եւ ճուզել հայրենիք կալ եւ ամեն ինչ անել որ ադ հայրենիքը բահենք եւ զարգացնենք որովհետեւ եթե մարդ կարծե որ ես խենթեմ որ եկած եմ հայրենիք Եթե գործընծնենք աս հայրենիքը ով պիտլա խենթը, ատ որ 10 տարի մնաց ուրիշ տեղ մը հերվից թիդեց եւ հետո մի դարի սա որ իր երեխաներուն իբր ձեր մարդը սա որ դե ադենին հայրենիք ունեինք
դե գնացիր այդ տարիներուն դու ինչ արեցիր, գրնա ինքը արդարացնել, հուսամ գրնա, ցար հուսամ այդ օրը չհասնենք, հուսամ ամեն մարդ հիմա քայլեր առնե եւ այդպես ապրի, որ ինքը ինքին արդարացնե իր չանքերը։ Ինձ համար միշտ Գարեգի Նժդեի խոսքերը, որ ասում էր հայրենիքից զատ, հայրենիքից դուրս կեղծ են բոլոր դրախտները, այդ պատգամը իրական կյանքի ու ապրելավոճի օրինակ է եղել եւ այդպես էլ շարժվել եմ։ Երբեք չեմ երազել դրսում ինձ համար այդ ամեն ինչը կեղծ է եղել ու շատ ուրախ եմ, որ հենց Արցախում եմ ապրելու, Մարտունիում ավելի կոնկրետ, ինձ համար դրանից այն կողմ ավելի բարձր արժեք չկա։ Չեմ կարծեր մարդ ինքը գրնա արդարացնել, ասելով որ դե հայրենիքը հիմա ղեկավարներուն չեմ սիրում, հայրենիքի լուրերը շատ վատ են, երկիրը բարդված վիճակի մեջ է, չեմ գրնար դրամատրվել լուրերուն հետևելով, շատ դժվար է ծանր է։ Եղբայր ծանր է, բայց ասի քո երկիրը թե, ասի քո ասկը թե եւ հիմա քեզի պետք ունի առավելի քան երբեք, որտեվ շատեր կան որ Սփյուռքի մեջ, որ հավատա բادرազմի օրերուն 1000 մարդ կքրեր, կհարցներ, կհետաքրքվեր, բادرազմը ավարտել են հետո շատերը կան որ հոգնեցան, ասին դխուր ենք հիմա, թավաճանված կսկանք եւ այլն եւ այլն եւ այլն։ Լավ է արդար են ադսկացումները, արդար են, բայց հետո ինչ։ Եթե բարձ հոս նստին կսենք երկիրը երկիր չի, լավ, ադիպ համը լուծեց, համը չլուծեց, աշխատանք պետք է, աշխատանք։ Ամեն մարդ պետք է մի քիչ զոհողություն ունե, եւ մարդ ինձի մոդեցեր էս հատուն շատ զոհած, չէ, ես համը չեմ զոհած։ Ես շատ շահած եմ հիմա, որտեվ ես կապրեի օդարության մեջ եւ ես թադապարտված էի Ցուլումի։ Հիմա պիտի ունենամ ընտանիք երեխա իմ հայրենի հողից վրա։ Քեշով լավով վերջապես վերադարձրեմ հայրենիք։ Իմ ընտանիքս 1915-ի եղերն են իդ, ցեղասպանություն են իդ, իմ բաբերս դիքրանագերդեն են։ Ոչ թե Արցախի դիքրանագերդը, որ հիմա մեր ցերկը չէ, Ադրբեջանին անցեր է, բայց Արևմտյան Հայաստանի դիքրանագերդը։ Իրենք քշվեցան անապատ, վերջը Սուրիո մեջ, Հալեբ հոնդեղը որփանոց 1-2 սերունդ, հետո ես առաջին սերունդ եմ, որ Ամերիկա ծնած է։ Տեսնելով իմ շրջապատս ես գիտեմ որ 2-3 սերունդ հոն Սփյուռքի մեջ պիտի ցուլվին, շատով պիտի ցուլվին։ Ես հավատում եմ ու գիտեմ որ փրկությունը եկող սերունդի մեջ է լինելու, դրա համար ավանդական ընտանիք ունենալը ու ճիշտ վրիժակ սերունդ մեծացնելը եւ ամեն ընկած զինվորի փոխարեն 2 վրիժակ որդի եթե ամեն մի մայր գիտակցաբար ծնի մեծացնի ու այդպես դաստիարակի, վստահ եմ որ 5 տարի չէ, բայց թող 10 կամ 15 տարի հետո լինի, մենք Շուշին էլ հետ կբերենք, մեր մնացած ու կորցրած այդ տարածքներն էլ հետ կբերենք։ Այդ սկզբունքներով է, որ պետք է փորձեմ կառուցեմ ընտանիքս ու այդ տրամաբանությամբ դաստիարակեմ վստիկներին։ Շատ գործ կա անելու եւ մեր ներկայությունն էլ այնտեղ շատ պարտադիր եւ կարեւոր է, որովհետեւ ամեն մեկս ինչով որ կարող ենք մեր ոլորտի մեջ պետք է փորձենք այնտեղ բարձրացնել տրամադրությունը, փոխել ու պատրաստվել այն ապագային, որ մենք ենք ուզում։ Ավելի հաղթական ապագայի, ոչ թե պարտված եւ խաղաղասեր, որ խաղաղություն ենք ուզում, բայց տանք մեր հայրենիքը եւ բավարարված մեզ կանք դրանով։ Թշվառություն մենք չենք ուզում, ցավոք սրտի այսօրվա տրամադրությունները այնպես են, որ ավելի խաղաղասիրական նկատառումներ կան, լինենք խաղաղ ադրբեջանցիների հետ, ապրենք, համակերպվենք, բայց տանք մեր հայրենիքի մի մասը, որ բեռեր, տանք ազատվենք, հանգիստ ապրենք։ Այդ մտածելակերպով կարծեմ մեզ շատ պայծառ ապագա չի սպասվում։ Ազերիները ամենայն դեպս այդպես չեն մտածում։ Թշնամին միշտ խոշոտելու է պատրաստ մեզ։ Իսկ մենք խաղաղություն մուրալով չենք հասնի ոչ միտեղ։ Տղամարդուն զենք տվողը կինն է։ Այսինքն կնոջից, մորից, քրոջից շատ մեծ բան է կախված եւ եթե կինը լինի իր ճիշտ դիրքի մեջ, կարող է տղամարդուն էլ մղել պատերազմի, որդիներ էլ տալ հայրենիքին եւ իր այդ կերպարով արդեն հայրենիքի ամենամեծ պահպանման այդ գաղափարն ու ֆունկցիան կատարի։
իրապես միայն զենքով կա փրկություն եւ հասկացա, որ մեր տաճարների կողքին մեր սարերի պաշտամունք պետք է ունենանք լեռների սարերի, գումարած զենքի եւ վրեժխնդրության, դա շատ կարեւոր է, որովհետեւ էլի ասացի խաղաղության մասին, որ խաղաղությունը մեզ ոչ միտեղ չի հասցնի, իսկ այսօր մեզ պետք են վրիժակ սերունդներ ու պատերազմը ինձ ապացուցեց մեկ անգամ եւս, որ առանց զենքի, առանց կռվելու ցանկության մենք ոչ միտեղ չենք հասնելու։ Ինչպես Նժդեն էր ասում, դեպի սահման փրկությունը այնտեղ է, իրապես մեր փրկությունը այնտեղից պետք է լինի եւ եկող սերնդից։